Ամեն առավոտ դասի շտապող Սիփանի համար այսօր առանձնահատուկ օր է։ Նա մասնակցելու է գոլբոլի Հայաստանի առաջին առաջնությանը։ Մադրիդի բնակիչ Խոսե Անխելի համար օրը սովորական է։ Նա տնից դուրս է գալիս համալսարան դասի գնալու համար։ Մարգարիտան արդեն վերադարձել է դպրոցից և հիմա իրեն է դասավորում։ Այսօր նրա լողի հերթական պարապմունքն է։ Բարսելոնի բնակիչ երիտասարդ ձեռնարկատեր Օսկարը սեփական մեքենայով աշխատանքի է շտապում։ Անգլիական Նյուտոն Աբոտ քաղաքի բնակիչներ Էնդրյուն և Սառան աշխատանքից վերադառնալու ճանապարհին մտել են սուպերմարկետ, որվա գնումները կատարելու։ Սիփանը Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի ուսանող է։ Տեսողական խնդիրները Սիփանի ուսման համար խոչընդոտ չեն։ Նա անվանական կրթաթոշակառու է։ Սայմ սենյակն է, այստեղ է անցնում գիշերային և ցերեկային ժամերը, ցերեկային ժամերի մեծ մասը։ Դե համակարգիչս, որով աշխատում եմ, 2 տարի արդեն աշխատում եմ համակարգչով, ինչը շատ հեշտացնում է գործերս, սովորելու պրոցեսը, սովորելու ընթացքը։ Դե համակարգիչը ունի խոսող ծրագրեր, մի խոսքով, որից օգտվում ենք եւ հայերեն եւ անգլերեն։ Եթե տիրապետում ես համակարգչին, կարող ես ամեն ինչ անել մի խոսքով։ Դու տեսնելը քեզ չի խանգարում համակարգչից օգտվելուց։ Տանը համակարգիչն է օգնում Սիփանին դրսում սպիտակ փայտիկը։ Փողոցով քայլելիս շատ չի դժվարանում։ Սովորել է հաղթահարել մայթերի անհարմարությունը եւ չզգալ անցորդների հայացքները, բայց սպիտակ փայտիկի կոմպլեքսը դեռ ամբողջությամբ չի հաղթահարել։ Ճիշտ է, մի քիչ այդքան էլ կոմպլեքսավորվող մարդ չեմ, բայց գիտեմ, թե բոլորի հայացքները սևեռված են ինձ վրա։ Աշխատում եմ ուշադրություն չդարձնել, բայց դե չի ստացվում։ Նախ պայմաններ ստեղծված չեն Հայաստանում փայտիկով մանգալու համար, որովհետև գիտեմ, որ ուրիշ տեղեր ինչ որ, ասենք, կոնկրետ պատկերացում չունեմ, բայց գիտեմ, որ ինչ որ հարմարություններ ստեղծված են, նույնիսկ ծանոթներ գիտեի, որ լեհ էր ինքը Վարշավայից, չէ, մի ուրիշ քաղաքից հասներ Վարշավա, Վարշավայից Մինսկ, Մինսկից Երևան, ու միայն այս փայտի միջոցով։ Չգիտեմ, թե այստեղ չեն հարմարություններ ստեղծված, թե մենք չենք նախաձեռնողները, որ մենք փայտիկով քայլենք, չգիտեմ, չեմ կարող ասել, երևի երկուսը, երկու պատճառն էլ հիմքի հանդիսանում։ Այսօր Սիփանը դասի չի գնալու, ավելի կարևոր գործ ունի։ Նա վատ տեսնողների համար նախատեսված սպորտաձևի, գոլբոլի Հայաստանի առաջին առաջնության մասնակիցներից է։ Ապրիլից երևի թե պարապմունքներին մասնակցում եմ գոլբոլի, ու դա զգում եմ, որ ինձ համար մեծ արդյունքներ է տվել, եւ ինքնուրույնության առումով, եւ ֆիզիկական, եւ հոգեկան առումներով ավելի ինքնուրույն եմ դարձել։ Մամս տեսնում, կգաս խաղս նայելու։ Սիփանը սովորել է տեղաշարժվել առանց կողմնակի օգնության։ Իրենց բակով քայլելու, հարազատ թաղամասի փողոցներով անցնելու համար հատուկ նշանների համակարգ է մշակված։ Ոտքիս տակը չեմ տեսնում, փոսլնի հիմա ես կմնեմ մեջը։ Դրանք արդեն, հա, դրանք արդեն մոտավոր եմ։ Մեքենայի ձայնը լսելով աչք եմ դնում։ Ինձ համար նշաններ եմ ստեղծել, այս սյուները հաշվելով պիտի գնամ դպրոց մտնեմ։ Այստեղ են երեխեքը ոնց որ, այստեղ են, օպլա, բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք, լավ եմ, հարգանքներս, ողջույններս, սովետական, ովա, հա, բարև, տղեք, բարև, գոլբոլի առաջնության մասնակից տարբեր թիմերի անդամները նույն մեքենայով են գնում մարզադահլիճ։ Սիփան ընկերոջ Հակոբի հետ գրել է իրենց թիմի արծիվների հիմնը։
Ամերիկայի շատ։ Այո, դու էլ երկի հետ չես երկում։ Երկի չի արա։ Ոնց որ խաղում ես, ինձ է երկում։ Գոնը երկելուց երկի ապրում։ Ինչ ես զմար, երկում ես։ Երկի, լավ երկի։ Ես ապտավեն թո միշտինին, ասնուկինին տեր կենթանին։ Գոլբոլի Հայաստանի առաջնությունն անցկացվում է Դինամո մարզադահլիճում։ Մարզիկները մի փոքր ժամանակ ունեն սպորտային հագուստ հագնելու և նախավարժանք անելու համար։ Արտիվների մրցակիցներից մեկն է Լեռնային Ղարաբաղը ներկայացնող Փոթորիկ թիմն է։ Երևանցի և Ստեփանակերտցի տղաները համատեղ պարապմունքների ընթացքում հասցրել են ընկերանալ։ Մասնագիտությամբ բանասեր Սիփանը օգնել է գրել նաև Փոթորիկի հիմնը։ Նա հաճույքով ձայնակցում է ընկերներին, ում հետ գուցե մի քանի ժամ հետո ստիպված լինի մրցել գոլբոլի դաշտում։ Կլինեք միշտ առաջինը, և այս ճանապարհին մեզ ոգեշնչում է մեր հիմնը։ Գոլբոլ խաղալու համար նախատեսված մարզահրապարակն առաջին հայացքից այնքան էլ անսովոր չէ։ Օգտագործվում է վոլեյբոլի դաշտը։ Այս խաղին մասնակցում են տեսողության հետ խնդիրներ ունեցողները։ Գետնի վրայի գծերը շոշափելի են, դրանք օգնում են մարզիկներին զգալ խաղադաշտը։ Խաղում են փակ աչքերով, որպեսզի բոլոր մարզիկները դաշտում հավասար պայմաններում լինեն։ Գնդակը միջին մեծության է, ներսում տեղադրված են զանգեր։ Խաղին 6 մարդ է մասնակցում, 3-ական ամեն թիմից։ Գոլբոլը ստեղծվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, 1946 թվականին։ Խաղի հեղինակները ավստրիացի Հանս Լորենսենը և գերմանացի Սեպ Ռենդլն են։ Նրանք ուզում էին սպորտային խաղի միջոցով օգնել պատերազմի կույր հաշմանդամներին արագ վերականգնվելու և ապրելու հնարավորինս լիարժեք կյանքով։ Գոլբոլը շատ արագ տարածվեց ամբողջ Եվրոպային։ Կազմակերպվեցին տեղական ու ազգային առաջնություններ։ 1976-ին գոլբոլը ընդգրկվեց պարաօլիմպիական մարզաձևերի ցանկում և դարձավ միջազգային ասպարեզ հասած միակ թիմային պարաօլիմպիական մարզաձևը։ Հայաստանում առաջին անգամ է գոլբոլի պաշտոնական հանդիպում անցկացվում։ Համապատասխան որակավորում ունեցող մրցավարների պակաս կա։ Գնդակ անցավ ոտով, տշել, մշել չանենք, սիրուն չի։ Իրանց հետ կարող եք խոսել, իրանք լավ լսում են, լավ են հասկանում։ Գոլբոլի Հայաստանի առաջին առաջնությանը 6 թիմ է մասնակցում։ Կազմակերպիչը հաշմանդամային սպորտի հայկական ազգային ֆեդերացիան է, աջակիցը Եվրոպական միությունը։ Ֆիզկուլտուրայի ինստիտուտի ուսանողները, ովքեր նաև կամավորներ են, վերջին հրահանգներն են ստանում։ Արդեն պիտի սկսվի միջոցառումը, խնդրում եմ բոլորը հավաքվեք իմ մոտ։ Իսկ հետո ձեր հիմնական ֆունկցիան կլինի վերևում լռություն պահպանելը։ Նախապատրաստական աշխատանքներն ավարտված են, ելույթներ, երաժշտություն ու ծափեր։ Ամեն ինչ այնպես է, ինչպես սովորական սպորտային միջոցառումների ժամանակ։ Շուտով առաջնությունը կմեկնարկի։ Սիփանն ու ընկերները ի նշան հաջողության կատարում են արծիվների հիմնը։ Հավատում ենք մենք մեր Աստծուն և մեր ազգին, մեզ ապավեն թող միշտ լինին, հացն ու գինին տեր կենդանին։ Հայաստանում գոլբոլի առաջին պաշտոնական խաղում հանդիպում են Աբովյան քաղաքի արյուծներ և Արցախի Փոթորիկ թիմերը։ Հետո մրցադաշտ են մտնում արծիվներն ու Էջմիածնի կայծակը։ Գոլբոլի Հայաստանի առաջնությունը հաշմանդամային սպորտի հայկական ազգային ֆեդերացիայի կազմակերպած առաջին պաշտոնական մրցաշարն է։ 2009 թվականին ստեղծված ֆեդերացիան տարբեր մարզաձևերով զբաղվող մոտ 100 անդամ ունի։ Ֆեդերացիայի նախագահ Սամվել Ռոստոմյանը Հայաստանի վաստակավոր մարզիչ է։ Նա Հայաստանում և Հայաստանից դուրս աշխատել է տարբեր հաշմանդամություն ունեցող սպորտսմենների հետ։ Մինչև այսօր մենք ունենք դեռ 6 սպորտաձև։ 6 տարբեր սպորտաձևեր են, տարբեր հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Կարծում ենք, որ սպորտը մի քայլ վերև է մեզ, մենք ենք տենց ուզում տեսնենք ու տենց էլ կա ընդհանրապես աշխարհում, մի քայլ վերև է ինտեգրումից։ Ինտեգրումից հետո է սպորտը սկսվում։
Մարսչական գործունեության ընթացքում Սամվել Ռոստոմյանը շատ երկրներում է եղել։ Նա տեսել է, թե Եվրոպական միության երկրներում հաշմանդամների տեղաշարժվելը հեշտացնելու ինչ միջոցառումներ են իրականացվում, ինչ ծրագրեր կան նրանց հասարակության մեջ ինտեգրելու համար։ Դա բավական մեծ ծախսեր են, մի օր երևի կարվի դա, բայց նույն այս մարդկանց պետք է սովորացնել քաղաքում քաղաքը ճանաչել, դա էլ է մեծ ծախս, բայց ծախսի հետևից որոնենք ոչ մի բան չի լինի։ Հայաստանում դեռ ծախսի հետևից չեն ընկնում, բայց եվրոպական փորձը հնարավորության դեպքում կիրառելու դեմ չեն։ Հատուկ կարիքներ ունեցող մարդիկ հասարակության լիարժեք անդամներ են։ Սա Եվրոպական միության երկրներում գործող հիմնական սկզբունքներից է։ Այստեղ լուծված է ամենակարևոր խնդիրը։ Բնակավայրերը հարմարեցված են առողջական խնդիրներ ունեցող մարդկանց ազատ տեղաշարժի համար։ Մադրիդի բնակիչ Խոսե Անխելը ուսանող է։ Սայլակի օգնությամբ տեղաշարժվող երիտասարդը դասի է գնում մենակ, քաղաքային ավտոբուսով։ Մադրիդում ավտոբուսային ծառայությունների 80%-ն ապահովված է հաշմանդամների համար հարմարեցված ավտոբուսներով։ Խոսե Անխելը հեշտությամբ է նստում ավտոբուս։ Այն հաշմանդամների բարձրանալը ապահովող հատուկ համակարգ ունի։ Մեքենայի բարձրությունը, ինչպես նաև աստիճանահարթակը, կարող են կարգավորվել մայթին համապատասխան։ Սոմոսագուսի համալսարանը, որտեղ սովորում է Խոսե Անխելը, հարմարեցված է շարժողական խնդիրներ ունեցողների համար։ Շենքում այնպիսի պայմաններ են ստեղծված, որոնց շնորհիվ Խոսե Անխելը առանց մեծ դժվարության կարող է մուտք ունենալ ֆակուլտետներ, լսարաններ, գրադարան և ընթերցասրահ։ Սոմոսագուսի համալսարանում Խոսե Անխելը սոցիոլոգիա է սովորում և անցնում է նույն կուրսը, ինչ որ մնացած ուսանողները։ Ընթերցասրահում աշխատելու ժամանակ Խոսեն երբեմն կուրսեցիների օգնության կարիքն է ունենում, որոնք ուրախությամբ աջակցում են իրենց ընկերոջը։ Ցանկության դեպքում Խոսե Անխելը կարող է ճամփորդել նաև տաքսիով։ Մադրիդում շարժողական խնդիրներ ունեցող հաշմանդամների համար հատուկ տաքսիներ կան։ Ուղղակի դրանց պետք է պատվիրել նախորոք, մոտ 2 ժամ առաջ։ Վճարված ուղևարձը փոխատուցվում է պետության կողմից, տարեկան սահմանված գումարի չափով։ Ստորին վերջույթների կատված տարած Օսկարը երիտասարդ ձեռնարկատեր է։ Նա ապրում է միայնակ, հատուկ հարմարեցված տան մեջ։ Տեղաշարժվում է հատուկ ավտոմեքենայով և 2 սայլակներով։ Մեքենայի արգելակը, փոխանցման տուփը և մեկնաշարժիչը տեղադրված են ղեկի վրա։ Օսկարն օգտվում է շատ թեթև և հեշտ հավաքվող սայլակից, որը հանգիստ տեղավորվում է ավտոմեքենայի մեջ։ Նման սայլակ ունենալու շնորհիվ է Օսկարը հնարավորություն ստացել ինքնուրույն տեղաշարժվել ու աշխատանք գտնել։ Սակայն նմանատիպ սայլակ կարող են ձեռք բերել միայն նրանք, ովքեր պատրաստ են վճարել։ Դա չի փոխհատուցվում սոցիալական ապահովագրության ծառայության կողմից։ Օսկարը սայլակով Բարսելոնի փողոցների խոչընդոտները հաղթահարելու համար երբեմն ստիպված է լինում փողոցի բանուկ մաս դուրս գալ։ Նա այս ճանապարհն անցնում է ամեն օր, աշխատանքի գնալիս և վերադառնալիս։ Օսկարը փոքրիկ ձեռնարկության սեփականատեր է, որտեղ հաշմանդամների համար հատուկ սայլակներ են պատրաստում։ Նա ուսումնասիրում է հերթական այցելուի պատվերը,
եւ իր աշխատակցին բացատրում, թե ինչ հատուկ հարմարություններ պետք է ունենա պատրաստվելիք սայլակը։ Ամենագլխավորը այն պետք է շատ թեթև եւ միևնույն ժամանակ ամուր լինի։ Անգլիական Նյուտոն Աբոտ քաղաքի բնակիչ Անդրուն գնում է աշխատանքի։ Դաունի հիվանդությամբ տարապող Անդրուն իր կարողությունները զարգացնելու նպատակով մասնակցել է մի շարք պարապմունքների եւ հիմա որպես վաճառող է աշխատում։ Good morning. Good morning. How can I help you? Right, buy this, please. It's my mobile. Right. Աշխատանքային օրվա ավարտին Անդրուն իր կյանքի ընկերուհու Սարայի հետ տուն գնալու ճանապարհին այցելում է սուպերմարկետ։ Անդրուն եւ Սարան ընդունակ են ինքնուրույն իրականացնել առօրյա կյանքում անհրաժեշտ բազմաթիվ գործողություններ։ Նրանք ապրում են ամուսնական զույգի կյանքով։ Անդրուի եւ Սարայի բնակարանը բազմաբնակարան շենքում է։ Այստեղ հատուկ կարիքներ ունեցող այլ բնակիչներ էլ կան։ Շենքը կառավարում են սոցիալական աշխատողներ, ովքեր միշտ կարող են օգնության գալ։ Աշխատանք ունենալու շնորհիվ Անդրուն վճարում է բնակարանի վարձի մի մասը։ Այս ընտանիքի կոմունալ ծախսերի մնացած մասը վճարում է սոցիալական ծառայությունը։ Անդրուի և նրա ընկերների համար տեղի դիսկոտեկներից մեկում երբեմն երեկոներ են կազմակերպվում։ Սոցիալական ծառայությունների աշխատակիցները մի քանի ժամով վարձակալում են դիսկոտեկի դահլիճը, այն տրամադրելով տարբեր կարգի առողջական խնդիր ունեցողներին։ Բրիտանական